Ոստիկանության Տավուշի բաժնում Փետրվարի 24-ին հաղորդում տված Երևանի երև մի, մի բնակիչ հայտնել էր, որ Փետրվարի սկզբից Փետրվարի 23-ի ժամը 19:30-նկա ժամանակահատվածում օգտվելով Մովսես Մնակավայրի իրեն պատկանող տանը մարջը լինելու հանգամանքից, տաքստոցից վերցրել են տան եւ նկողների բանալիները եւ նկողից գողացել էին ապակյա տարբեր տարողությամ տարաներով շուրջ 230 լիտր ոգի բենզինով աշխատող սղոց, 25 մսի պահածո խ օանոցային դանակների հավաքածու, տեսազաննագرمان DVR համակարգ, տան բակի տ որնել էին տանիրերն ու գողացել մաս կտրելու էլեկտրական սարք պատճառելով ընդհանուր 800.000 դրամի գույքային վնաս։ Գողության հatkanishnerով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Պոստիկանության Տավուշի բաժնի եւ Տավուշի մարզային վարչության ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացվել է, որ գողությունը կատարել են Մովսես Բնակավայրի բնակիչ 22 եւ 34 տարեկան երկու երիտասարդ։ 22-ամյա երիտասարդը ձերբակալվել տեղափոխվել է բաժին, որտեղ հոստովանել է կատարածը։ 34-ամյա Նրա մատնանշած վայրում հայտնաբերվել է գողոնի mass հանդիսացող օղոջ արթված ապակյա տարա։ Երիտասարդները տեղափոխվել են Տավուշի բաշնի ծերպակալվածների պահման վայր, կազմված փաստածքերը ներկայացվել են Բերթի քնչական բաժին։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղությամբ։ Հանգամանքները ողզվում են։ Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած տվյալ վճռով։